Մարգարիտ ջան, հետաքրքիր չէր իմ տված հարցը։ Հարցիդ կից եմ ասում, այդ տնտեսությունը զարգացնելու ժողովուրդ, համայնք ներկայացնելով։ Ես վարչական ղեկավար եմ։ Սևակ ջան, քո ասածին իմ ասածը չի խանգարում, կից հարց է։ Ես որպես տնտեսագետ ասեմ, Կներեք, էլի դուք, որպես տնտեսագետ ձեր կարծիքը դրսում կարտահայտեք։ Ես ձեզ հարց չեմ տվել, Տիկին։ Հանքարդյունաբերությունը Տիկին, ես ձեզ հարց չեմ տվել։ Ես տնտեսագետ եմ։ Ուրեմն ես ձեզ հարց չեմ տվել։ Կուլտուրա ունեցեք, թողեք, թող մարդը իմ հարցը Մի րոպե, դու հարց ա տվել, մարդուն պատասխան Ձեզ հետաքրքիր է, Խնդրում եմ, ովքեր են զբաղվում այս մարդկանց, ովքեր որպես խանգարում են, ազատեք նրանց։ Դու ով ես, որ իմ հարցին Դու մասնագետ ես, դե հանգստին դե։ Ես չեմ կարող, ռուսը Դու հակառակ հրամատում ես։ Խնդրում եմ իմ հարցին պատասխանեք։ Մասնագետի կարծիք շատ լավ։ Ես համայնքի անունից ես կպատասխանեմ։ Այո, համայնքի Ես ինձ հետաքրքրող հարց է, շեշտեցի, ես այստեղ Ձեզ մասնագետի կարծիք պետք չի։ Ձեզ պետք չի տնտեսությունը ոնց է։ Մենք ունենք տնտեսագետ, Մարդու կարծիքը։ Ոչ թե էկոնոմիկան զարգանա, էկոնոմիկան Ես պատասխանում եմ Սևակի հարցին։ Եթե չէ դուրս են գալի բոլորս։ Համայնքի անունից ասում եմ, մենք ընկերության հետ ունենք հուշագիր։ Ցանկացած պահի, ոնց որ եղավ Գյորևան գյուղում, հիմա կարա գնաք ստուգեք, որ այդ Դուք խանգարում եք մեզ արդեն, հա։ Ժողովուրդ, թողեք լսեմ իմ հարցի պատասխանը, եթե չէ ես Ոստիկանություն, խնդրում եմ, զբաղվեք։ Ասածներիս համար պատասխանատու չեմ լինի։ Всё, ես ճիշտ հարց եմ տվել, որը որ ես կներեք, ես ներկայացնում եմ գյուղ։ Այս հարցը մեր գյուղում քննարկվել է։ Հանքը ճիշտ է մեր վարչական հողի մեջ չի, ժողովուրդ ջան, նոր ուղունը չի, բայց այդ հարցը իմ գյուղում քննարկվում է։ Ես իմ գյուղի համար պատրաստ եմ իմ գլուխը դնել։ Դու պատրաստ չես, բայց ես պատրաստ եմ։ Դուք չգիտեք։ Ես էլ քո կողքը կայնած եմ։ Շնորհակալ եմ։ Ուրեմն այդ հարցը մեզ հուզում է, հարազատ, մենք այդ խոշի շնչելու ենք, թե չենք շնչելու, որովհետև նախկին լսումների արդյունքում մենք ունեինք, ունեինք լսումների արդյունքում, պարոն Վարդան, կներեք հազար անգամ, որ դուք ունենալու եք զրո ամբողջ արտանետումներ, էս, էս, էս։ Հարգելիներս, չապահովելու դեպքում մենք ինչ ունենք, ձեզ կասեցնեմ։ Всё, հիմա շնորհակալ եմ։ Հարգելի լսման մասնակիցներ, համայնքապետարանը ունի այդ մեխանիզմը։ Մի քանի օր առաջ, թող լինի մեկ ամիս առաջ։ Հələ մի հատ գնացեք, տեսեք, ընկերության անունը ինչ է։ Կրավսինֆոնի ընկերությունը ոնց է ելքեր ման գալիս, որ նորից շահագործի իր հանքը և իր արտադրամասը։ Հələ մի հատ գնացեք, տեսեք, մենք հուշագիր ունենք իր այդ, անմիջապես դադարեցնել տվեցին, անմիջապես։ Համայնքապետարանը հուշագիր ունի, հա, էս է, հուշագիր։ Որ է, էս է, հուշագիր է։ Բանի հետ, էս է, հուշագիր, որ այդ քայլերը բոլորը նախատեսված է։ Եթե լինի բետոնատ աշխատող, այո, բան, չհետևի և հուշագրի, թող չհետևի, ուրեմն շահագործել, բայց համայնքապետարանը այդ մեխանիզմը ունի։ Իսկ ընկերությունը, հաջորդ ընկերությունը թող չի ասի ինձ փակել։ Իմ հարցին դուք չպատասխանեցիք, բաց ու փակ հանքի վերաբերյալ չասեցիք, ինչի փակ չեք անում, բաց եք անում, որ այս կամ Փաստաբանը։ Ես հարցը տվել եմ, Չէ, բայց Դե կոնկրետ գործով փաստաբան է, վճարված գործով փաստաբան է։ Սամվել ձաձա, կներես էլի։ Ծրագրից։ 1400 աշխատատեղի մասին է խոսքը, ինչ ներդրում եք անելու այս երկրի համար, այս պետության համար։ Ընդհանուր մոտավոր ծավալները պլյուս մինուսով բոլորս էլ հասկանում ենք, մեկ էլ, բա ես ասում եմ մի գյուղի անունից եմ եկել, դու ասում ես որևէ հարց։ Դե լավ հարց է տալի, բայց ճիշտ հարց է տալի։ Հա, ես էլ այդ հարցը ուզում տալ։ Ծրագիրը ներկայացրեք, հասկանանք, արդյոք մեզ պետք է, թե չէ, օրինակ, քանի միլիոն դոլարի մասին է խոսքը։ Եվ աշխատավարձների մոտավոր միջինացված չափ, եթե ունեք նախատեսած ծրագրում, եթե ունեք։